5-ից 10 տարվա ազատազրկում է սպառնում Արմավիր քրեակատարողական հիմնարկի աշխատակից Ազատ Մանվելյանին։ Նա մեղադրվում է թմրամիջոցներ ապօրինի ձեռք բերելու և դրանք աշխատավայր տեղափոխելու փորձի համար։ Ազատ Մանվելյանի անձնական խուզարկությամբ վերջինիս բաճկոնի ծոցագրպաններից հայտնաբերել են մարիխուանա տեսակի և բուպրենորֆին տեսակի թմրամիջոցները։ Թմրամիջոց է հայտնաբերվել նաև Ազատ Մանվելյանի մեքենայի մեջ։ Ազատ Մանվելյանի պատկանող ավտոմեքենայի զննությամբ հայտնաբերվել է մարիխուանա տեսակի ապօրինի պահվող մնացած խմբաքանակը։ Քննությամբ պարզվել է, որ անվտանգության ապահովման բաժնի առաջատար մասնագետը ցանկացել է թմրամիջոցները փոխանցել Արմավիր քրեակատարողական հիմնարկի կալանավորին։ Պայմանավորվածության մասին տեղյակ են եղել քրեակատարողականի անվտանգության աշխատակիցները։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի օպերատիվ բաժնի աշխատակիցները օպերատիվ տեղեկություններ են ունեցել, որ Ազատ Մանվելյանը իր վրա կրում է թմրամիջոցներ։ Քրեակատարողական հիմնարկի կալանավորին և անվտանգության աշխատակցին մեղադրանքներ են ներկայացվել։ Ազատ Մանվելյանը կալանավորված է։ Վիտալի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, Ժամը լրատվական։